որպեսզի ավելի բան անեն, հա, ամրապնդեն այդ իրենց, սկսեցին հերթով, մաս 1, մաս 2, մաս 3, մաս 4 տալ ձայնագրություններ։ Ձայնագրություններ, որտեղ Բագրատ Սրբազանի ձայնը հիշեցնող ձայն ասում է ինչ որ բաներ, չեմ էլ ուզում խորանամ բովանդակության մեջ, որտեղ կրկին եմ ասում, սա շատ կարևոր է ֆիքսել։ Իրավապահ համակարգի, այս իշխանության, իրանց տրանսլյատորների հանդեպ օբյեկտիվորեն կա զերո վստահության վարկանիշ, որովհետև իրանք այս տարիների ընթացքում տասնյակ հարյուրավոր անգամներ խաբել են, սարքել են, ստել են, եւ այսօրվա տեխնոլոգիաները, մասնավորապես AI-ի, ի դեպ մեզ գրել է մեր շատ լավ ընկերը Դավիթը, որը շատ խորացած է AI-ի մեջ, Մկրտչյան Դավիթը, որը նաև սարքել էր մեր այդ տենց պրիկոլի համար սարքել էր գերմաներեն մեր տարբեր գերմաներեն մեր խոսքը, որը մեր ձենով մենք խոսում էինք գերմաներեն, մաքուր գերմաներեն։ Հիմա մեկը որ լսեր կողքից, օրինակ հիմա բան Նիկոլեն Քսիվիկով տարածեին, ասին տեսեք, Վազգեն Սաղաթելյանը Գերմանիայի լրտես է։ Գերմաներեն նայեք ոնց է տեղեկություն հայտնում Նիկոլ Փաշինյանի մասին։